Տղաների դուխը չի հերիքում։ Իմը հերիքում ա, կլինի ես է կողքից խոսամ։ Իսկ ես քեզ կասեմ։ Ես է վրից կավելացնեմ, էլի, պրոստը ջոգեմ ինչ ենք ասում։ Նա շատ լավ հասկանում ա, թե քեզ ինչ ա պետք։ Ա, ջոգա, լավ, մտնում ենք ուրիշի հարաբերությունների մեջ, էլի։ Ոնց որ կրակի վրա բենզին ենք լցում, էլի, մեկը տենց կիսակռված իրա երկրորդ կեսից նեղացած մտնի նայի մեզ, մենք տրամադրում ենք ջոգիր, որ չէ դու ինչ զգում ես, սաղ հենց տենց ա որ կա, հələ մի բան է ավելի վատ։ Ինքը գիտի, որ դու ունես ուշադրության պակաս։ Այո, 1000 անգամ այո, ինքը գիտի, որ դու ունես ուշադրության պակաս։ Գիտես ինչ եմ առաջարկում, գնա մի հատ բլոգ սկսի խոսքի ու բանա, քո ոնց որ պրոբլեմները տենց պրոյեկտի մարդկանց վրա, արա, կօգնի։ Նա կարող է անել այնպես, որ քեզ լավ լինի։ Միլիարդ տոկոս, արա, քո երկրորդ կեսը քեզ ատում ա։ Էդ ես եմ քեզ ասում ու էս աղջիկն ա քեզ ասում, հասկանում ես։ Ինքը սաղ լավ գիտի, բայց չի անում։ Մենք իրան լավ ենք ճանաչում, քեզնից ավելի լավ։ Դաժե ասեմ ավելի, ինքը պլանավորում էր քեզ կրուիզի տաներ ու այդ կրուիզի ժամանակ բան աներ, քեզ բրդեր գցեր նավից, արա, դու պրոստը չես ջոգում, արա, այ քյալ, արա։ Նա գիտակցում ա, որ քեզ վատ ա իրա կողքին։ Արա, ջոգում ես, ինչ տիպ ենք մտե ուղեղիդ մեջ ու տենց, այն որ ինչքան լսում ես այս վիդեոն, այնքան ավելի, արա, հեսա եթե մե մորթ է։ Նա գիտի ոնց ու ինչ անել, որ այդ ամեն ինչը փոխվի։ Փաստեր ասում է, փաստեր։ Ինքը ամեն ինչ գիտի ոնց անի, որ քո համար լավ լինի, որովհետև արա դու տեսել ես տեխնոլոգիաները ուր են հասել, մի կարում են հեռախոսով մարդիկ վճարեն բան, իսկ քեզ թվում է ինքը քո մտքերը չի կարդում, կարդում արա, պրոստը չի անում, արա, խնդրում եմ, էլի գնա կռվի հետ է հենց հիմա, աղբոր պես, որ մեր պատճառով կռվես, նենց խնդալու կլինի, արա։ Իսկ չի անում, որովհետև ինքը չի ուզում։ Բա արա չի ուզում, արա թքած ունի вообще քո, խնդրում եմ, էլի, ես պայն լուրջ եմ, որ գնա մատանիդ հան ու գլխին ասա մենք, ասա ես վիդեոյից իմացա դու ով ես, ասա вообще։ Ասա պարզ ա քո այդ ամեն ինչ բան, թղթերես ստորագրի, արա յանտու, արա։ Չի հարգում, ամենատխուրը, որ իմաստ չի գտնում դա անել հենց քո համար, բայց ասա любой ուրիշի, բայց ոչ թե քո։ Հա, մեկ է դավաճանում ա 100%, ինչ կասկածներ ունի, էս սաղ ճիշտ ա։ Էն հիշում ես, որ մի անգամ ինչ որ սենց հեռախոսը մի քիչ թեք էր պահել, այդ վաղ սիրածին էր գրում, արա 100% սիրած։ Իսկ դու մի հատ էլ ծախսում ես քո տարիքը, ժամանակը, նյարդերը իրա վրա։ Ես ամբողջությամբ համաձայն, լուրջ բրախի էլի իրան աղբոր պես։ Դու ադինոկի волк ես, արա, մենք քեզ լավ ենք ճանաչում, էլի։ Իրա Ասածս ինչ արա, կյանքս մի թող ինչ որ մեկը չերես էկրան, արա, չերես վիդեո, մտնի քո ուղեղի մեջ, արա, ու ինչ որ բաներ ընդ ազդի, ջոգում ես, քո էմոցիաները օգտագործելով ազդի քո հարաբերությունների վրա։ Իրար հետ խոսացեք երկուսով, արա, սիրեք իրար, արա, ու ինձ եք արագ սիրեք։ Like, follow ու տենց։